Քաղաքապետ Հայկ Մարությունյանը Facebook-ի ուղիղ հեռարձակմամբ անդրադարձել է այն մեղադրանքներին, թե հակառակ իր պնդման Երևանի աղբատար մեքենաներ նվիրողներից մեկը գործարար Սամվել Ալեքսանյանն է։ Մենք հրապարակեցինք նվիրատուների ցանկը եւ այդ ընկերությունների մեջ կար Alex Holding SP-ն, որի հիմնադիրը Հրաչյա Շարոյանն է, իսկ տնօրենը Հայկ Իսրայելյանը, ընդգծել է քաղաքապետը։ Եթե այսօր էլ ինձ հարցնեն որպես քաղաքապետի, արդյոք Սամվել Ալեքսանյանը նվեր է տվել Երևան քաղաքին մեքենաներ, ես այսօր էլ կպատասխանեմ ոչ։ Ինչու? Որովհետև ես պաշտոնատար անձ եմ եւ քաղաքապետը չի կարող ինչ որ ասեկոսեների կամ այլ խոսակցությունների, հա, հիման վրա ինչ որ հայտարություններ անել։ Եվ ես չեմ կարող Alex & Holding SP-ն նույնականացնել Սամվել Ալեքսանյանի հետ։ Մարությանը հերքում է նաև պնդումները, թե նվիրատուների ցանկը գաղտնի պահելու միտում է եղել, առավել եւս հերքում է, թե նվիրատուներին որոշակի փոխհատուցում է տրվել։ Նա անդրադարձավ նաև այն մեղադրանքին, թե նվիրատվությունների ու շինթույլտվությունների միջև կապ կա, մասնավորապես անդրադառնալով Մեգամոլին ավարտական ակտ տրամադրելուն։ Իմ ձեռքում է հիմա այս պահին այդ ավարտական ակտը, որը տրվել է Մեգամոլին։ Այս ավարտական ակտը տրվել է ուրեմն 20.09 2018 թվական եւ ստորագրվել է Կամո Արեանի կողմից մինչեւ իմ քաղաքապետ դառնալը։ Քաղաքապետ Մարությանը փաստաթղթերով ներկայացրեց նաեւ, որ իրեն վերագրվող շինթույլտվությունները ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատյանին իրականում հատկացվել է Տարոն Մարգարյանի քաղաքապետության օրոք։ Նուշեղ Իսախանյան, Վարդան Վարդանյան, Լուրեր։